Ինչ կմաղթեք հայ կանանց եւ մայրերին։ Երջանկություն երևի։ Երջանկություն։ Իսկ ինչ է պետք կնոջը երջանիկ լինելու համար։ Հավատարմություն, ինչ պետք է լինի, որ իրեն սիրեն, հարգեն։ Աշխարհի ամենասիրուն, ամենականացի ու բարի հայ կանանց, մայրերին, քույրերին, դուստրերին մաղթում եմ, որ երջանիկ լինեն, երկար, երջանիկ, առողջ կյանք, հաջողակ լինեն ու այդ կանացիությունը երբեք չկորցնեն։ Իսկ ինչ է պետք կնոջը երջանիկ լինելու համար։ Նախ ինքդ քեզ պետք է երջանիկ զգաս, երկրորդը լավ տղամարդ։ Առողջություն։ Բոլորին խաղաղություն։ Երջանկություն, բարօրություն, խաղաղության մեջ հստակություն ու այդպես։ Ինչ է պետք կնոջը երջանիկ լինելու համար։ Հասկացվածություն առաջինը։ Միայն լավը։ Էլ ինչ կարելի է մաղթել հայ կանանց եւ մայրերին։ Միայն լավը։ Թող առողջ լինեն առաջի հերթին, գեղեցիկ լինեն, ոնց որ կան, եւ այդ գեղեցկությունը առաջի հերթին ներսից եկող գեղեցկություն։ Դե գեղեցիկ մարդը, իրապես գեղեցիկ մարդը միշտ ներսից եկող պետք է լինի այդ գեղեցկությունը։ Միայն լավը։ Ամենալավն ու բարին։ Իսկ ինչ է պետք կնոջը երջանիկ լինելու համար։ Այդ չեմ կարող ասել։ Ամենալավը, ամենա ինա միշտ գեղեցիկը։ Գիտեմ, երկար տարիների կյանք, կանացի լավ զգացմունքներ։ Միայն ամենալավն ու բարին, մեծ երջանկություն, լավ երկիր, որ լավ երկրում ապրեն ու երջանիկ լինեն։ Ձեր տոնն է, շնորհակալ։ Շնորհակալ եմ։ Գեղեցկություն, սեր եւ առողջություն։